Բայց հերիք է սուտ խոսակ, որտեղ նույն ադրբեջանցիների, այսօրվա ադրբեջանցիների պապերը իրենք իրենց չէին ճանաչում ադրբեջանցի։ Եւ այն ժամանակ Ստալինը մեծ բան ա կիրառել, եռանդ, սենց ասեմ, որ իրենք սկսել են դառնալ ադրբեջանցի կոչեցյալ։ Իրենք իրենց համարել են, որտեղ իրենց պապերը նորմալ մարդիկ են եղել, համարել են թուրքեր, թաթարներ, չգիտեմ, այնտեղ եւ այլ եւ այլ եւ այլ։ Հա, իրանք թուրք ժողովուրդ են։ Ինչ որ տեսականի են, սենց ասեմ։ Չեմ վիրավորում։ Չեմ վիրավորում։ Եվ Ռուսաստանում այդ ամեն ինչը հասկանում են։ Ռուսաստանն է ստեղծել Ադրբեջանը։ Բացի դրանից, մինչև 36 թիվը անցած դարվա Ադրբեջանի ղեկավար ադրբեջանցի ազգությամբ չի եղել, ոչ էլ թուրք ազգությամբ։ Եղել են հայեր, ռուսներ, մի քիչ կարծեմ մի հատ եվրեյ եղել։